Armen Pressler-ը հատվական գործակալության Երևանյան բեսսելեր հեղինակային նախագիծն այշաբաթ ներկայացնում է փաստավավերագրական ստեղծագործությունների լավագույն տասնյակը։ 10-րդ տեղում է Էշլի Վենսի Իլոն Մասկ գիրքը։ Իլոն Մասկի կենսագրությունը նոր հայացք է Սիլիկոնյան հովտի ամենահետաքրքիր, անկանխատեսելի և հավակնոտ ձեռնարկատերերից մեկի կյանքին։ Գրքում ներկայացվում է ամերիկյան գյուտարարության վերածնման դժվարին փուլը։ SpaceX, Tesla և Solar City ընկերությունները հիմնած գործարար և նորարար Իլոն Իլոն Մասկը ներկայանում է ապագայի մասին իր ուրույն պատկերացումներով։ Մոնթե Մելքոնյանի պայքարելու իրավունքը 9-րդ հորիզոնականում է։ Պայքարելու իրավունքը ամփոփում է Մելքոնյանի կարևոր աշխատությունները, հոդվածները և նամակները, որոնք հեղինակել է 1981-ից 1991 թվականներին ընդհատակի և բանտարկության, ինչպես նաև Արցախյան շարժման և Հայաստանի անկախացման տարիներին։ 8-րդ հորիզոնականում է Յուվալ Նոյ Հարարիի «Սապիենս մարդկության համառոտ պատմությունը»։ 100 հազար տարի առաջ երկրի վրա ապրում էր մարդկային առնվազն 6 ցեղատեսակ, այսօր միայն մեկը՝ Homo sapiens-ը։ Ինչ պատահեց մյուսների հետ ու ինչ է սպասվում մեզ։ Մարդկության պատմության մասին գրքերի մեծ մասը կամ պատմական, կամ կենսաբանական մոտեցում է ցուցաբերում, բայց Յուվալ Նոյ Հարարին այս խիստ ինքնատիպ գրքով կոտրում է կարծրատիպերը։ Կանադացի գրող Ռոբին Շարմայի «Առաջնորդ առանց պաշտոնի» միջազգային բեսսելերը 7-րդ տեղում է։ Շարման մոտիվացիայի, առաջնորդության և ինքնազարգացման ամենահայտնի մասնագետներից է։ Այս գիրքը հրատարակվել է աշխարի տարբեր լեզուներով, վաճառվել միլիոնավոր օրինակներ։ 6-րդ տեղում է Ջոն Ստերլեքի «Սրճարան աշխարհի եզրին» համաշխարային բեսսելերը։ Գրքում հերոսը սեփական կյանքի քաոսից փախչելով հայտնվում է աշխարհից հեռու մի սրճարանում, որտեղ մենյուի հարցերի և մատուցողների հետ զրույցների միջոցով վերագտնում է իր կյանքի իմաստը։ 5-րդ հորիզոնականում Սպենսեր Ջոնսոնի «Ուրեին պան» իր ստեղծագործությունն է։ Այն աշխարում ամենաշատ ընթերցված գրքերից է, պատմություն է փոփոխության մասին, որի գործողությունները ծավալվում են լաբիրինթոսի մեջ, որտեղ 4 հերոսներ առերեսվում են փոփոխության հետ։ Յուրաքանչյուրը ցուցաբերում է յուրօրինակ վարքագիծ։ Ռոբին Շարմայի «Ով լաց կլինի, երբ դու մահանաս» գիրքը 4-րդ տեղում է։ Շարման իր հերթական բեսսելերում շատ պարզ ու հասկանալի լեզվով ընթերցողին փորձում է հաղորդակից դարձնել կյանքի բազում խորի մաստ մտքերի։ 3-րդ հորիզոնականում է Ռոբերտ Քոչարյանի «Կյանքը և ազատությունը» գիրքը։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին նախագահն իր գրքում անդրադարձ է կատարում հայ ժողովրդի նորագույն պատմության ամենաբարդ էջերին։ 2-րդ տեղում Շարմայի «Վանականը», որը վաճառեց իր Ferrari-ին գիրքն է, որը համաշխարային բեսսելերների շարքում է։ Վաճառվել է ավելի քան 6 միլիոն օրինակ, թարգմանվել ավելի քան 42 լեզվով։ Գիրքը հասցեագրված է բոլոր նրանց, ովքեր ուզում են փոխել իրենց մտածելակերպը, չեն վախենում դժվարություններից և փորձում են կյանքում առաջ գնալ ու հասնել հաջողությունների։ Առաջին հորիզոնականում է Գարեգին Նժդեհի «Չխրատվող ժողովուրդը»։ Խորհրդածությունների և հոդվածների այս գրքում Նժդեհը դիմում է հայ երիտասարդությանը, մղելով ինքնաճանաչողության։ Նա անդրադառնում է մեր բնավորությանը, պատմական առաքելությանը, տարածաշրջանում մեր հնարավորություններին։